և հերի մետլի սիրահարների համար կհնչի դիմնզայ, սատանայի աչք երկը։ Եվ այն կկատարի հայ սուպերստարի հրեշտակներից մեկը, Գերմանիան ներկայացնող մեր Իվետա Մուկուչյանը, Իվալա Դիվան։ Չէ, հրեշտակ չի, բայց ներկայացնում եմ։
Samstag. Պարոն Գիլան, եթե ուզում եք նրա մայրիկին տեսնել, պետք է Գերմանիա գնալ։ Ի տարբերություն Ռուսիայի մայրին։ Fantastic. Դեպ Գերմանիա ապրող մայրիկ ողջույն։ Fantastic. Hey, mom. How are you? Absolutely fantastic. You don't need those bullets in your gun belt. Your voice is a very strong weapon. Այդ փամփուշները պատրոն տաշի վրա պետք չի, ձեր ձայնը ինքը զենքա։ Աֆորիզմերով է խոսում այս մարդը։ Incredibly powerful. Very powerful. Thank you very much. It was great. Շատ շնորհակալություն, գերազանց։ Thank you very much. Գերմաներեն ասած, ամեն ինչ ներկայացնում։ Vielen Dank. Բայց Գերմանիայի ներկայացուցիչ Իվետա Մուկոչյանը։